Esur günat. Urvor petka. Yeterlerini ki etmi ban patlat. Yes kes. Du, ստեղ ոչ մի բան ես գնել, ու քո սպառնալիքները զրո արժեք ունեն իմ համար. Պատրաստ աշավ. Ես ինչ հա? Գայլ. Ճանապարհին հանդիպեց գնդակը արեցինք, որ հանկարծ մասնակիցներին չուտի, իսկ թաղել ենք, որ գազանները լեշի վրա չգան, Արսենի մարմինն էլ արդեն ճանապարհին է։ Գնել ջան, սև թելեֆոնի մեջ էր, չէր երևում ինչա, բայց դիակի նման էր։ Դու ինձ ասելու բան չունես։ Կներես։ Դե հիմա գնացեք։ Գնացեք, որ կարողանաք ձեզ շոուն եթեր տաք։ Ես ես հարցը կբարձրացնեմ ղեկավարության առաջ, որ մյուս անգամ ձեր քթները չխոթեք ձեզ չվերաբերվող հարցերի մեջ։ Սասկեք։ Ժողովուրդ, կայացրել եք որոշումը։ Հա, շարունակում ենք խաղը։ Քո խոսքը բավարար չէ։ Ինձ բոլորիդ պատասխանն է պետք։ Խաղում ենք։ Ես էլ։ Շարունակում ենք։ Ես էլ։ Շարունակում ենք։ Խաղի մեջ եմ։ Ես էլ։ Ես պլյուս։ Ինձ քո խոսքն ա պետք։ Հրաշալի է, խաղը շարունակվում է, և ես հույս ունեմ, որ դուք բոլորդ գիտակցաբար որոշում եք ընդունել, առանց որևէ պարտադրանքի։ Բայց, որպեսի հետագայում խուսափենք նման իրադարձություններից, դուք պետք է հավելյալ փաստաթուղթ ստորագրեք, որ անկախ ամեն ինչից, եթե խաղի մասնակիցներից որևէ մեկի հետ որևէ բան պատահի, դուք պետք է շարունակեք խաղալ։ Հրաշալի գաղափարը։ Շոուի կազմակերպիչները ցանկանում են ապահովել խաղի սահուն ընթացքը։ Բնականաբար, մասնակիցների անվտանգության ավելի մեծ ուշադրություն կդարձվի։ Իսկ հիմա մոտեցեք Մարինեին, ստորագրեք համաձայնագիրը, որից հետո կհանդիպենք բարձունքում։ Մոտեցեք, կարդացեք, ծանոթացեք, լրացրեք անուն ազգանունները և ստորագրեք։ Փոխանցիր։ Մինչ ուղիղ եթեր կմտնենք, ես խնդրում եմ հիշել,
որ մեզ դիտում են միլիոնավոր մարդիկ, որոնք չեն ուզում տեսնել ձեր հոգեկան թվայտանքները, այնպես որ ձեր ընկերոջ կորստի ցավը ձեր ներսում պահեք։ Աշխատում ենք։ Եվ կրկին եթերում սիրված աննախադեպ շոուն է, որտեղ չկան սահմաններ, որտեղ մասնակիցների կամքը և հաղթանակի ձգտումը քայլ-քայլ մոտեցնում է նրանց բաղձալի 500 միլիոն դրամին։ Եվ իհարկե մեր խելացի թևնոցները օգնելու են, որպեսզի այս պրոցեսը լինի հնարավորինս հաճելի և անվտանգ։ Դե ինչ, առաջին փուլը անցյալում է, իսկ մեր մասնակիցներից մեկը, Արսենը, լքել է շոուն, բայց մնացած 11-ը շարունակելու են պայքարը։ Այսօր դուք պետք է ի ցույց դնեք ոչ միայն ձեր անհատական, այլ կոլեկտիվ ջանքերը հաղթողի կոչմանը հավակնելու համար։ Ասացիս մեջ ոչ մի հակասություն չկա։ Այսօրվա մրցույթին դուք մասնակցելու եք 2000 թիմերի բաժանված։ Մեկ րոպե, բայց մենք 11 հոգի ենք, 2000 թիմի չենք կարող բաժանվել։ Էլ ուրիշ ով, եթե ոչ մեր ՏՏ ոլորտի մասնակիցը կարող էր նկատել այս բարդ մաթեմատիկական անհամապատասխանությունը։ Դե նենցա, որ ես էլ էի նկատել։ Եվ իհարկե դուք իրավացի եք։ Մեկ մասնակից ազատվելու է այս մրցույթից և մի անգամից անցնելու է հաջորդ փուլ։ Բայց ահա թե ով կլինի այդ երջանիկը, որոշելու եք դուք ինքներդ։ Որոշումը կկայացվի ձայների պարզ մեծամասնությամբ։ Դուք ունեք մի քանի րոպե, գովազդից հետո կվերադառնանք և կտեսնենք, թե ինչպես են մասնակիցները ընտրություն կատարում։ Հուսով եմ կարիք չկա հիշեցնել, որ քննարկումների ժամանակ չի կարելի բարձրաձայնել ոչ Արսենի, ոչ էլ խաղը դադարեցնելու մասին։ Ոչ մի խոսակցություն, ոչ մի ակնարկ։ Հինգ վարկյանից եթերում ենք։ Մենք կրկին եթերում ենք և ականատես կլինենք, թե ինչպես են ընթանում քննարկումները։ Ժամանակը գնաց։ Ես առաջարկում եմ Զինայի թեկնածությունը։ Բայց ինչի Զինա։ Ես օրինակ առաջարկում եմ իմ համար քվեարկել։ Ինչի հետքով որ արժանիքի համար պիտի քեզ քվեարկենք։ Կարելի է մտածել, Զինայի բոլոր արժանիքներին հասցրել ես լավ ծանոթանալ։ Իսկ ոչինչ, որ ես ձեզ լսում եմ։ Ես էլ եմ Զինայի թեկնածության հետ համաձայն։ Ես համաձայն չեմ։ Կրակն ընկանք, որ աղջիկ չենք։ Կարելի է գոնե երկու թեկնածու ունենալ, նոր քվեարկել։ Երկրորդ թեկնածուն էլ դու ես, չէ՞։ Այո։ Ես համաձայն չեմ։ Բա գենդերային հավասարությունը ուրա։ Ընտրությունը պետք է տղամարդու ու կնոջ միջև լինի։ Ես ոնց հասկացա, շանս չունեմ։ Դրա համար համեստորեն կլռեմ։ Լավ եկեք քվեարկենք ու փակենք այս թեման։ Ես ձայնս տալու եմ Նարին, բայց արդարության համար գոնե մի թեկնածու էլ լինի։ Օրինակ Նարին ու… Ես։ Զինա։ Կարինը։ Զինա։ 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 Ես բնականաբար իմ համար եմ քվեարկում։ Զինա։ Ձայների մեծամասնությամբ ընտրվեց Զինան և հետևաբար նա ազատվում է այս մրցույթից։ Շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Այժմ կծանոթացնեմ նոր մրցույթի կանոններին։ Այս արկղերի մեջ գտնվում է այն սարկը կամ իրը, որը հավելյալ դժվարություններ կստեղծի մասնակիցների համար։ Սակայն միջև մենք կբացենք արկղերը, մասնակիցները պետք է բաժանվեն երկու թիմի, որոնց մենք պայմանական կոչել ենք Հյուսիս և Հարավ։ Իսկ ինչու հենց այդ անուններով, քիչ ավելի ուշ։ Իսկ հիմա պարզ վիճակահանության միջոցով կպարզենք, թե որ մասնակիցը որ թիմում է ներգրաված լինելու։ Եթե քաշել եք Հարավ, ապա կանգնում եք ինձանից աջ կողմում։ Եթե Հյուսիս, բնականաբար ձախ։ Հարավ։ Խնդրում եմ կանգնեք իմ աջ կողմը։
Arar. QC's. Harap. QC's. Harap. Tim'e kazmum en. Hayk, Vahan, Luisa, Karine, Alex. Hüsis, Nari, Rob, Lucine, Levon, Yevaram. Goek viçakanության արցունքներից. Նայեց ինչ խնդիր է դրած մեր առաջ. Խելացի պատասխաններ. Դուք ինչ կասեք? Ամեն ինչ ցույց կտա խաղը. Հավանց եղա, որ հայտնվեցիր մեր խմբում։ Քո համար մեկ չի։ Չէ, մեկ չի։ Որովհետև Ատոմը նորեկների հետ չի աշխատում։ Ես, Վարուժն ու Վարդանը արդեն 5 տարի է Ատոմի հետ նույն խմբում ենք։ Ես ու Ատոմը ընդհանուր ծանոթ ունենք։ Իրան գործի պահվասել է, դե ինքն էլ դասավոր է, էլի։ Էն ի՞նչ էր։ Նկատեցիր։ Ի՞նչ։ Շեֆ Վրեժնա։ Ասա Վրեժ։ Մեզանից բացի անտառում էլի մարդ կա։ Չէ։ Ուրեմն մենք շատ լուրջ խնդիր ունենք։ Հեռադիտակի կամ օպտիկայի անդրադարձ եմ նկատել։ Վստահ ես դրանում։ Հա ու հաստատ դա բնական ծագում չունի, որովհետև որ հեռադիտակը սպայեցի միանգամից անհետացավ։ Կոորդինատները փոխանցեք կառավարման կենտրոն։ Թող դրոնները հանեն ուտ։ Դուք շարժվեք այդ ուղությամբ, մենք կհասնենք հեզա։ Լավ, գնացինք։ Այժմ բացենք արկղերը և տեսնենք, թե ինչ անակնկալ է այնտեղ պատրաստված մեր մասնակիցների համար։ Այս պարանները նախատեսված են ձեզ համար։ Ինչպես տեսնում եք, պարանների վրա կան հնգական օղակներ, որոնք խմբի անդամները պետք է կրեն իրենց իրանի վրա միջև մրցույթի ավարտը։ Սա նշանակում է, որ դուք միասին եք շարժվելու, միասին եք հաղթարելու արգելքները, միասին եք հանգստանալու։ Լավա չեք ստիպում մեր վզից կախենք այս օղակները։ Իսկ ձեռքերին կամ ոտքերին ձեռնաշղթաներ չենք հագցնելու։ Իսկ ով է ասել, որ 500 միլիոն այդքան հեշտ է տրվում։ Թե ինչ հերթականությամբ եք այն կրելու, որոշելու եք ինքներդ։ Սակայն մրցույթի ընթացքում այն փոխել չի կարելի։ Այժմ բուն մրցույթի մասին։ Երկու թիմերից յուրաքանչյուրը պետք է մեկ ամբողջական շրջան կատարի և վերադառնա այստեղ։ Հյուսիս թիմը շարժվելու է։ Հյուսիս, հարավ թիմը, բնականաբար, հարավ։ Ճանապարհին ձեզ փորձություններ են սպասվում, որը պետք է հաղթահարեք համատեղ ուժերով։
յուրաքանչյուր թիմին կտրվի կողմնացույց, որպեսզի դուք չշեղվեք նախատեսված ուղղուց։ Բացի այդ, ճանապարհի որոշ հատվածներում դուք կտեսնեք 3 դրոշակներ, որոնք չեն թողնի, որ դուք շեղվեք ուղղուց։ Դրոշակները դուք պետք է բերեք ձեզ հետ, հակառակ դեպքում կգրանցվի պարտություն։ Հիմա ուշադրություն։ Այն թիմը, որ առաջինը հասնի տեղ, միանգամից կանցնի հաջորդ փուլ։ Երկրորդը ժամանած թիմի անդամներից մեկը կլքի մրցույթը, թե ով կորոշի թիմը։ Եթե թիմի անդամներից մեկը վնասվածքի կամ այլ պատճառներով չի կարողանալու շարունակել խաղը, ապա պարտվող համարվում է ամբողջ թիմը։ Կան հարցեր։ Իսկ որքան է ճանապարհի տևողությունը։ Մեր մասնագետների հաշվարկով այն կտևի 8-ից 10 ժամ։ Բայց ես լիահույս եմ, որ ձեր արհեստական բանականությամբ օժտված թևնոցների օգնությամբ դուք այդ ճանապարհը կհաղթարեք ավելի արագ։ Այլ հարցեր։ Չէ, հարցեր չկան։ Հրաշալի է, ձեր ուսապարկերում կա ջուր, 4 սնունդ և առաջին օգնության պարագաներ։ Մրցույթի սկիզբը ազդարարվելու է առավոտյան ժամը 10-ին։ Շոուն շարունակվում է։ Ոտն այդքերը վերջանում է։ Բայց սա տարածքը փակ է, ոնց աստեղ հայտնվել։ Ու պետք է հասկանանք նպատակը որն է։ Այստեղից է ձեզ հետևել։ Վարուշ, Վարդան, գնում եք լճի մոտ հսկելու։ Վրեժ, Ադամ, դուք եք գնում եք բազա։ Եթե մի բան նկատեցիք, արագ կապնվում եք։ Պարզա։ Լավ, գնացինք։ Կենտրոն, լսում ես։ Կենտրոնը կապի մեջ է։ Ինչ-որ բան հայտնաբերել եք։ Չէ, դրոնով դեռ ոչ մի բան չենք հայտնաբերել ու մոտակա կամերաները ոչ մեկի չեն ֆիքսել։ Փաստորեն, ընտրել այն տեղերը, որտեղ տեսախցիկներ չունենք։ Ինչքան է հավանականությունն է, որ մենք տարածքում օտարում ենք։ Ներկապային 90%։ Եթե բացառում ենք, որ այդ հատվածում վայրի գազան է եղել։ Իսկ օպտիկայի անդրադարձը։ Դա է ինձ ամենաշատը անհանգստացնում։ 23 տարածքը։ Մենք ստեղից կօգնենք, եթե ինչ-որ բան նկատենք։ Տարածքը պետք է ամբողջական լոկդաունի ենթարկենք։ Դա արված է, որ վերջացնես կգաս ինձ մոտ։ Լսում եմ։ Գաղթի են թիմը, որը ճիշտ կդասավորվի։ Կդասավորվի։ Հա, խոսքեն օղակների մասին է, որ մեր վրա պիտի գրենք։ Արջևից ու ետևից պետք է գնան դիմացկունները, որ մնացածին օգնեն։ Ես մտածում եմ, խելացի ժամացույցներն են մեզ օգնելու։ Որն կարող վնասվեցիր, այդ թևնոցը քեզ չի օգնելու, որ բարձրանաս։ Մի խոսքով դիմացից գնում եմ ես, հետևից դու, եթե իհարկե դեմ չես։ Դեմ չեմ։ Ես ուսանող ժամանակ շատ եմ արշավների մասնակցել։ Մեր խումբը միշտ պլանավորած ժամին հասել է տեղ, որովհետև կարողացել ենք ուժերը ճիշտ հաշվարկենք։ Ու ոնց պետք է ճիշտ հաշվարկենք, եթե չգիտենք մեզ ինչ է սպասվում։ Դենախ պետք է չշտապենք անկախ նրանից ինչ ենք անելու, որ ճանապարհի կեսին ուժերը չկորցնենք։ Այս մեր հրաշ ժամացույցը չի թողել, որ մեր ուժը կորցնենք։ Իսկ ես հրաշք թևնոցների ուժը ինչ-որ մեկը զգացել է իր վրա։ Ես որ առաջին խաղի ժամանակ ոչ մի բան էլ չեմ զգացել։ Դուք չգիտեմ ոնց, համենայն դեպս ես զգացել եմ։ Իսկ կարող է դա ներշնչանքի ուժն է եղել, որովհետև ես էլ ոչ մի բան չեմ զգացել։ Հնարավոր է ժամանակ է պետք, որ թևնոցը լիարժեք աշխատի։ Սպասի մի րոպե։ Լույս, հիմա ոչ մի բան չեմ ուզում խոսամ, ոչ էլ ուզում եմ ինչ-որ բան քննարկեմ։
Ես քեզ չեմ ասում, որ մենք ինչ-որ բան պետք է քննարկենք։ Ուղղակի ինձ հետաքրքիր է քեզ ով աստիպել, որ դու որոշումդ փոխել ես։ Իսկ դու չգիտես։ Չէ։ Իսկ ո՞ւմ ես ասել, որ չեմ ուզում խաղին մասնակցեմ։ Հայկնա քեզ ստիպել։ Այդ հիմա կարևոր չի։ Կարևոր է, որ ձեր ուզածին հասակ։ Խաղի մեջ եք։ Դե խաղացեք։ Զինա, եթե քո հանդեպ որևէ մեկը բռնություն է գործադրել, ուրեմն պետք է խաղը դադարեցվի ու այդ գործը հանձնվի ոստիկանությանը։ Կարիք չկա։ Ամեն ինչ թող մնանեն ոնց որ կա։ Սահմաններ կան, որոնք ոչ մի կերպ չի կարելի անցնել։ Իսկ ես կարծում եմ, որ այդ սահմանները արդեն անցել եք։ Կարելի է։ Արսենի մահով։ Արի։ Ոնց հասկացա, ոչինչ պարզել չհաջողվեց։ Եթե իսկապես տարածքը մոտար կա, ուրեմն նա բարձր կարգի պրոֆի է, որ կարողացել է խուսափել տեսախցիկներից ու աննկատ մնալ դրոններից։ Կարիք չկա, չէ՞ քեզ բացատրելու, թե ինչ կլինի մեզ հետ, երբ որ խաղի մասին տեղեկությունները հանրայնանան։ Չէ, չկա։ Ուրեմն գտեք դրանց։ Քեզ միլիոններ ենք վճարում, որ խաղը առանց միջադեպերի անցնի։ Իսկ չեք ուզում պարզել, թե նա ոնց է հայտնվել այստեղ։ Նույնիսկ ես մինչև վերջին պահը չեմ իմացել, թե որտեղ է խաղը անցկացվելու։ Ուրեմն արտահոսքը ձեր մոտից է։ Մենք զբաղվում ենք այդ հարցով։ Ով էլ ուզում է լինի, ինչ նպատակ էլ ուզում է ունենա, իմանա ծուղակում է, որ ես չի կարող դուրս գալ։ Բջջային կապը ամբողջովին խլացրել ենք, այնպես որ տեղեկություններ դուրս հանել հնարավոր չի։ Տարածքը մեծ է, այ եթե օգնական ուժեր տրամադրեիք։ Չէ, չի կարելի։ Ձեր ուժերը բավարար են։ Լավ։ Մենք սկսում ենք աննախադեպ շոուն, որը կփոխի ձեր պատկերացումները մարդու դիմադրողականության, կամքի, հաղթանակի և համատեղ ուժերով նպատակին հասնելու մասին։ Թիմերը արդեն պատրաստ են, և ես ազդարարում եմ երկրորդ մրցափուլի սկիզբը։ Հետաշվարկը սկսված է։ 5, 4, 3, 2, Շեֆ, բայց ասում եմ, ես հսկայական տարածքում մարդ գտնելը նույնն է, ոնց որ խոտի դեզի մեջ ասեղ մանգանք։ Առանց օգնության գլուխ չենք հանելու։ Տարածքի 70%-ը տեսախցիկներ են ու դրոնները ծածկում են։ Ուրեմն լավ չեն ծածկում, եթե դրան հաջողվել այսքան ժամանակ աննկատ մնա։ Ինձ հստակ ասեցին, որ օգնություն չսպասեք։ Մենք մեր ուժերով պետք է գտնենք։ Շեֆ, իսկ եթե այս ամեն ինչը խաղի մի մաս է, ուղղակի մեզ ոչ մի բան չեն ասում։ Չեմ կարծում։ Այդ դեպքում լրագրող կամ բլոգերա, որ տենց ինքը իրան որոշել է գա խաղը թակուն նկարի։ Լրագրողը բառած խառույկը չեր թաքցնի։ Շուն է պետք հետքը գտնելու համար։ Ա, լավ միտք է։ Կավիթոս շանը բերեմ։ Կենտրոն 4-ին։ Ժողովրդը մի րոպե։ Լսեք, մտածում եմ ավելի լավ չի լինի շրջանցենք, մինչև բարձրանանք հոգիներս դուրս կգա։ Չէ, անիմաստ 2 ժամ կկորցնենք։ Համար սենց կիմանանք, թե վնոսներն ինչքանով են էֆեկտիվ։
Չեմ ուզում ժամանակից առաջ ընկնել, բայց եթե մեր թիմը պարտվեց, ինչ սկզբունքով ենք ընտրելու նրան, թե ով է լքելու խաղը։ Լավ հարց էր։ Նենցա, որ ինձ էլ է հետաքրքրում։ Ով ճանապարհին խնդիրներ կառաջացնի, ինքն էլ կլքի խաղը։ Պարզա։ Լավ, հիմա չպիտի մտածենք պարտության մասին։ Ավելի լավ է հաղթենք, որ խուսափենք այդ բարդ ընտրությունից։ Գնացինք։ Խնդրում եմ կանգնեք մի րոպե։ Ինչ ա եղել։ Ջուր եմ ուզում խմեմ։ Քայլելով խմի, ժամանակ չկա։ Ծարավ եմ, կանգնեք։ Չլսեցիր ինչ ասեց։ Թող քայլելով խմի։ Մենք առաջինը պետք ա հասնենք։ Թե ուզում ես պարտվենք, Հայկ։ Ուզում եմ հասկանաս, որ հաղթելու համար բոլորս միասին պիտի տեղացնենք։ Ու դրա համար պետք աշխատենք մի օրգանիզմի նման։ Համաձայն եմ։ Եթե մեզնից մեկը վնասված կստանա կամ ժամանակի չուտ սպառի իր ուժերը, ստիպված պիտի գրկա ստանանք։ Իսկ այդ ժամանակ հաստատ կպարտվենք։ Այս տեմպով, որ շարժվենք, մենք հաստատ կպարտվենք։ Այդ մի քանի րոպեն ոչ մի բան չի փոխի։ Առաջարկում եմ երկու ժամը մեկ կանգնենք, ջուր խմենք, 5 րոպե հանգստանանք։ Համաձայն եմ։ Ես էլ։ Մեծամասնությունը որոշեց։ Ես էլ եմ համաձայն, բայց մենակ ջուր խմելու նպատակով ենել 5 րոպե։ Գնացինք։ Ժողովուրդ, կարող ես թևնոցի վրա ինչ-որ կոճակ կա, պիտի սեղմենք նոր ակտիվանա։ Որովհետև ես շատ հոգնել եմ, բայց ինչ-որ ուժերի վերելք չեմ զգում։ Քեզ հաստատ փչացած թևնոց են տվել, որովհետև ես ընդհանրապես չեմ հոգնել։ Ուրա, ինչո՞ս։ Ահ, ձեր քսվան ասել եմ։ Հանգստացեք, մի խառնվեք իրար։ Ուրա գնաց։ Ահ։ Արի օգնեմ։ Ահ, չեմ կարող։ Քո արածը քո դուր է եկավ։ Այսինքն։ Մի շարժվի գնեմ։ Ահ։ Շատացավ։ Դու ինչի՞ տես գոռացիր։ Կյանքիդ մեջ առաջին անգամ էիր օձ տեսնում։ Ինձ փոքր ժամանակ օձը կծել է ու մինչև հիմա վախենում եմ։ Ավելի լավ է դեմս առյուս դուրս գա, քան թե օձ։ Կարող ա կոտրել, ա։ Կարող ես մատները չարժել։ Չէ, կոտրված չկա, ուղղակի ցավացրել ա։ Կարող ես շարունակել խաղը։ Ինչ ա նշանակում կարող ես շարունակել խաղը։ Եթե Լուսինեն չխաղաց, պարտությունը գրանցվում ա ամբողջ խմբին։ Կարող եմ խաղը շարունակել։ Մենակ թե օգնեք կանգնեմ։ Մենք դեռ չգիտենք մեզ ինչ փորձություններ ա սպասվում։ Ուֆ, Լուսինեն հազիվ թե կարողանա այս իրա վնասված ձեռքով շարունակի խաղը։ Ճիշտ է, հաղթանակի մասին կարելի է արդեն մոռանալ։ Կներեք ինձ։ Էլ ոչինչ չես փոխի։ Ունենք են ինչ ունենք։ Հիմա պետք է օգնենք Լուսինեին, որ առաջինը տեղ հասնենք։ Հիմա 5 րոպե հանգստանանք ու շարժվենք։ Հանել մեր դրոշակը։
Առաջարկում եմ 5 րոպե հանգստանանք, հետո անցնենք գետը, վերցնենք դրոշակը ու շարունակենք մեր ճանապարհը։ Բայց ես լողալ չգիտեմ։ Օվկիանոսա ինչա, մի վախեցի։ Ես հաստատ կխեղդվեմ։ Դու արդեն զզվծիր քո նվնոցով։ Լսի, Էրիկա գորաս, եթե մարդը լողալ չգիտի, ինչ անի։ Լողալ չգիտեր, թող սկզբից ասեր, ոչ թե հիմա։ Իսկ եթե փորձենք գետը շրջանցել, որովհետև ոչ մի շրջանցել, գետը անցնում ենք ու վերջ։ Լսի, դու ուզում ես ես խեղդվեմ։ Հա, ուզում եմ խեղդվես, կպրծնենք քեզանից։ Բան, եթե դու արջևից ես գնում, չի նշանակում բոլորի փոխարեն որոշումներ ես կայացնում։ Ես չեմ հասկանում, ստեղ մենակ ես եմ այդ 500 միլիոնը ուզում։ Ես մանկապարտեզա, ինչա ուզում եմ, չեմ ուզում, կարում եմ, չեմ կարում։ Ես քեզ մի քիչ առաջ բացատրեցի, որ այս խաղը մենակ չես կրելու։ Թիմային աշխատանքը կամ թիմը ախտում է, կամ պարտվում է։ Ուզում եմ համագործակցել, այ հիմա ճիշտ ժամանակն է։ Բայց մի արծում ճիշտ ես, եթե գետը շրջանցենք, շատ ժամանակ են գործնում։ Իս դու մի վախացի, կօգնենք։ Ալեքս արջևից կօգնի, հետևից ես ուզան կօգնեմ քեզ։ Լավ։ Շարժվենք, ժամանակ չկորցնենք, հակառակապին կհանգստանանք։ Առաջնորդին։ Գնացինք։ Գիտեմ որտեղ ես։ Մենք զիված ենք։ Առաջարկում եմ քեզ քո կամքով դուրս գաս։ Կամ էլ քեզ կստիպենք դուրս գաս, լսում ես։ Դու ընդամենը 5 վայրկյան ժամանակ ունես։ Ժամանակը գնաց։